բարև ձեզ բարեկամներ, ասում են, կոտայքի մարզում տղաները հաճախ են փախցնում սիրած աղջիկներին, համենայն դեպս ելնելով մարզի դատական պրակտիկայից։ Քրեական օրենսգիրքը նման արարքը որակավորում է որպես առևանգում։ Սովորաբար առևանգումից հետո աղջկաձնողները դիմում են ոստիկանություն, հետո աղջիկը բացատրություն է տալիս, որ ոչ մի առևանգում չի եղել, ինքը սիրում է այդ երիտասարդին և ցանկանում է ամուսնանալ նրա հետ։ Ծնողները նույնպես փոխում են իրենց դիրքորոշումը ու խնդրում քննիչին կարճել քրեական գործը։ Շատ վաղուց, կարելի է ասել մեր թվարկությունից առաջ, կար մի կինոնկար, որում այն տարիների կինոաստղ Մարինա Վլադզին սիրում էր նույն տարիների կինոաստղ Մարչելո Մաստրոյանին, բայց նրանց ընտանիքները հարսանիք անելու հնարավորություն չունեին, և այդ պատճառով ծնողների համաձայնությամբ կազմակերպվեց առևանգում։ Մարչելոյի հերոսը փախցրեց սիրած աղջկան, նրանց ծնողները շրջապատին ցուցադրեցին իրենց զայրույթը, բոլորը նրանց խորհուրդ տվեցին ներել սիրահար զույգին, և այսպիսով առանց ավելորդ ծախսերի ստեղծվեց նոր ընտանիք։ Չբացառվում, որ անապահով կոտայքցիները նույնպես կիրառեն նման սցենար, գուցե, սակայն հմուտ իրավապահների շնորհիվ նման բեմադրությունները բացահայտվում են և հանգեցնում քրեական պատասխանատվության։ Մեր իրավապահները նման կատակներ չեն հասկանում, չէ՞ որ խոսքը չափազանց վտանգավոր հանցագործության մասին է, տեսեք թե ինչ առևանգումներ են տեղի ունենում աշխարհում, սա շատ տարածված հանցագործություն է ու Հայաստանը գոնե այս հարցում աշխարհից հետ չի մնում։ Համեմատաբար վերջերս էլ, իսկ ավելի ստույգ անցյալ տարվա նոյեմբերի 29-ին, մի կոտայքցի երիտասարդ առևանգեց իր սիրած աղջկան։ Նրանք այցելեցին տղայի հորաքրոջը Երևանում, հետո համերաշխ գիշերեցին հյուրանոցներից մեկում ու առավոտյան վերադարձան կոտայք ամուսինների կարգավիճակում։ Սակայն, թեև առևանգումից անմիջապես հետո աղջիկը հեռախոսազանգով հայտնեց մայրիկին, որ ճանանգստանա, քանի որ ամեն ինչ կատարվել է իր ցանկությամբ, այդուհանդերձ մայրիկը դիմել էր ոստիկանություն։ Անմիջապես հարուցվեց քրեական գործ, որը բարեհաջող հասավ դատարան ու այժմ ամուսինը մեղադրյալ է, իսկ կինը տուժող կողմ։ Մենք նախև առաջ հանդիպեցինք նրանց խաղաղ պայմաններում դատարանի դահլիճից դուրս։ Ես Արտուրին շատ եմ սիրում, ամեն ինչ եղել է իմ կամքով, իմ ու Արտուրի համաձայնությամբ։ Սկզբից Արտուրը չէր համաձայնում, բայց հետո համաձայնվել։ Երկուսս էլ մեր կամքով ենք գնացել ու այդտեղ ոչ մի առևանգում չի եղել, մանավանդ տղաների օգնությամբ։ Սովորել եմ Աննայի մամայի մոտ, Վարսավիր, կանացի Վարսավիր։ Այդտեղ եմ տեսել Աննային, հենց առաջի մի շաբաթվանից էլ ոնց որ արդեն աչքի տակ եմ առել։ Ես ասել եմ իմ զգացմունքների մասին ու մերժում չի եղել, ընկերություն ենք արել։ Երեք տարուց ավելա մենք ընկերություն ենք անում, մինչև ավարտեցի ու գնացի ենք Ռուսաստան։ Ռուսաստան գնալուց հետո մենք անթաց չփում էինք սայթերով, համացանցերով։ Ամեն տարի եկել եմ Հայաստան, առաջի տարին եկել եմ Հայաստան ամռանը, դրանից հետո երկու տարի էլ եկել եմ ձմռանը։ Որ եկել եմ Հայաստան, մենք ես ու Աննան նկարներ ունենք Սևանի եկեղեցում, Սևանում։ Գնացել ենք մանգալու, մի խոսքով, ամենտեղ գնացել ենք, սրճարաններ, մանգալու, ընկերություն ենք արել, մի խոսքով, ու եկել եմ Հայաստան, այս վերջի անգամ, որ եկել ենք պապայի, այսինքն մորական տատիկիս արարողության համար, մահացել է, չենք հասցրել, թաղմանականք եկել ենք, ոնց որ 40-նա տարին է այդ բանով ենք եկել, Աննային էլի տեսել եմ, հանդիպել ենք, խոսացել ենք ու Աննան ասել է, որ ասեց, որ եթե այս անգամ էլ գնաս, ես ասի, որ եկել եմ սենց պատճառներով, Աննան ասեց, եթե այս անգամ էլ գնաս, կարաս էլ Հայաստան էլ չգաս, ինձ մոռացի։ Ես էլ ասի, որ հիմա հնարավորություն չունեմ հարցանիք անելու, որովհետև եկել եմ այդ առիթով տատիկիս, դրանից հետո պապայի վիրահատությունն է, այսօրվա Հայաստանի պայմաններն է, գիտեք։ Ասեց ինձ ոչ հարսանիքապետ, ոչ էլ ոչ մի բան ինձ պետք չի ասես, մենակ մենք իրար հետ ընենք։ Ասի, ոնց իրար հետ ընենք, ասեց հա, գնանք իրար հետ։ Ու Աննան դաժե, այն մյուս իմ գալուց էլ,
Աննան այս տարի է դարձել չափահաս։ Այն, որ 17 տարեկան, 16 տարեկան էր, այդ ժամանակ էլ էր ասում գնանք, արդ գնանք, իրար հետ գնանք։ Միշտ ասում էր, ասում էի, ան, մեր օրենքները իմանալով, ասում էի, հաստատ դատելու են, էլի։ Ինչի դատվենք, մի տարի, երկու տարի սպասենք, կդառնաս չափահաս նոր կանենք, իսկ ինչի չենք օրինավոր ամուսնացել, այսինքն հարսանիքով բանով, որովհետև Աննայի մայրը ծնողները ասում էին, ինձ դեմ չէին, ընդհանրապես ասում էին, թող համասարանը ավարտի, այդ ժամանակ նոր խնդիր չկա, ոնց ճիշտ կարգնա, այդպես էլ կարվի։ Դե մենք էլ չսպասեցինք, համասարանի առաջի կուրսում է, ես պիտի 3 տարի էլ սպասեի, ու Աննան ասաց, որ պետք չի սպասել, սենց անենք։ Իրար հետ հանդիպել ենք, չենք բան արել, ես չեմ իմացա, որ այդ օրը ամուսնանալու ենք, բայց Աննան ունեցել է այդ մտադրությունը, ու տենց հանդիպել ենք իրար հետ Աբովյան քաղաքում, պայմանավորվել ենք այդ օրը նոյեմբերի 28-ի գիշերը, մենք խոսացել ենք իրար հետ Skype-ով, նոյեմբերի 29-ին Աննայի հետ պայմանավորված հանդիպել ենք իրան շենքից մի փոքր հեռու, այդ ժամանակ ես մեքենայով եկել եմ սպասել Աննային, տաքսի մեքենայով, 07 մեքենա։ Սպասել եմ Աննային, այդ ժամանակ տեսել եմ իմ ընկերոջը։ Տեսել եմ, ընկեր չի, մտերիմ ենք իրար հետ, շատ մտերիմ ենք, բայց ընկեր չի։ Տեսել եմ իրան, բարևել եմ, խոսացել եմ դրանից առաջ էլ իրան, զանգել եմ, որ եկել եմ Հայաստան, այդ օրը առավոտն եմ զանգել, Արտուր ջան ասեց, մեքենաս կանգնած է, փչացած ասեց, ասեց հենց սարքեմ, վերջացնեմ, կզանգեմ, կհանդիպենք։ Այդ օրը իրան, որ տեսել եմ այդտեղ, ինքը եղել է յուղոտ կեղտոտ շորերով, որ ստեղ մենք մոշնի ունենք, գնալուց ա եղել մոշնի, երկու բերան խոսացել ենք աղասի հետ ու եկել է իմ համագյուղացին համել բարեկամը, Զավենը, անցնելու ժամանակ ձեն տվել, գոռացի, Զավեն, ես մեքենայի մեջ եմ նստած եղել, չեմ իջել, նորից եմ ասում, կինս չի ուզել, որ իջնեմ, գոռացի, Զավեն, Զավենն եկավ, աղասի հետ ծանոթացրեցի, ասի, ծանոթացի, իմ մոտիկ տղեն է, ընկերն է, ես էլ իմ բարեկամն, աղասին էլ ծանոթացրեցի, տենց ու մենք արդեն Աննան եկավ, Աննան ու Զավենը իրար ճանաչում են, մայթի վրա կանգնեց, ներքևը ջրափոս է, ջրափոսի վրա ոսես խառնաշփոթված է, չգիտի ոնց անցնի, Զավենը մոտիկացավ, սենց ձեռը մեկնեց, դե ես նստած եմ, ուրիշով պիտի ձեռը մեկնի, աղասն էլ Աննային չի ճանաչում, մի երկու անգամ նես տեսել է իմ հետ, ձեռքը մեկնեց, Աննան հենվեց Զավենի ձեռքին, Զավենը չի բռնել, ես այնքան ուրախ եմ, որ ես ֆրացե նայում եմ, էլի այդ պահը, Զավենի ձեռքին սենց հենվեց, Աննան թռավ ջրափոսի վրա, Զավենը դուռը բացեց, Աննան նստեց, Զավենը դուռը փակեց, ասեցի, տե տղեկ ջան, գնացին կհանդիպենք հլը, ասին, լավ, Զավենն ասեց, ուր ես գնում, ասի, գնում ենք Գառնի, ստադիոնի մոտից գնում ենք Գառնի, ասես, դե գամ գյուղի ճանապարհին, ես կիշնեմ, կլնի, ասի, նստի, Զավեն ջան, Զավենը նստեց Աննայի կողքը, աղասն ասեց, Արտուր ջան ասեց, մոշնու մոտ է իջնում, էլի ասեց, այս մոշնին որ կա, ասեց, ես էլ գամ մոշնու մոտ իջնեմ, կլնի, ասի, ոչ չի լինի, նստել է Աննան շոֆերի հետևում, Զավենը Զավենի կողքին աղասնա նստել, եկել ենք ճանապարհի մոշնու մոտ, աղասը մեքենայից իջել է, արդեն ես եկել եմ հետևը, կնոջս կողքը, Զավենը գնացել է առաջը, եկել ենք Շահաբի խաչմերուկի վրա, Զավենն է իջել, մենք երկուսով գնացել ենք, որ պիտի գնանք Գառնի, ճանապարհին որոշեցինք, այսինքն չորոշեցինք, Աննան որոշեց, որ չպիտի գնանք Գառնի, ինչի գնանք, տաքսին այդքան սպասի, այդքան վճարենք, գնանք հյուսիսային ման կգանք, ընդեղից կգնանք Ռասիայի Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի մոմ կվառենք, այդպես սկզբոցնենք, համեք խոսանք մեր կյանքից, էլի, գնացինք, խոսեցինք ու Աննան ինձ ասեց, եթե ես անգամ էլ չլինի, եթե ես հենց հիմա տուն գնացի, մենք բաժանվում ենք, էլ չգաս իմ հետևից, ասի, դու համաձայն ես, որ մենք ամուսնանանք այս պայմաններով, ասեց, ասի, հարցանիք չես ուզում, ասես չէ, ասի, դե ոչ չէ, ուրեմն տենց էլ կանենք, որովհետև ինձ թվում է ոչ մի հանցագործություն չկա ստեղ, որ չափահասը աղջիկը, ես չափահաս եմ, մենք մեր կամքով ամուսնացել ենք ու իրար հետ արդեն գնացել ենք հյուսիսային ման ենք եկել, ճանապարհին սառը կոֆե ենք առել խմել, կարամ այդ խանութն էլ ասեմ, որտեղից ենք սուրճը առել, պաղպաղակ ենք առել, ինչ շաուրմայանոց էր, Թումանյանի շաուրմայանոցից, պաղպաղակ ենք առել, մի խոսքով, կարամ մաներ ասեմ, ուր ենք ման եկել, երեկոյան ժամերին գնացել ենք հորաքրոջս տուն, տաքսի մեքենայով, գնացել ենք հորաքրոջս տուն, մնացել ենք ընդեղ գիշերը, հորաքրոջս ասել եմ, որ արդեն սենց է, որոշել ենք սենց բան, այդ ընթացքում, ժամը 6-ի կողմերի, երեկոյան ժամերին,
Աննան արդեն պիտի այդ օրը պիտի գնար դասի Աննան, բայց եղել է իմ հետ։ Որ արդեն ժամը 6-ի կողմերն էր, Աննայի ծնողները, որ պիտի մայրը անհանգստանա զանգի Աննային, Աննան ասաց ժամանակն է, որ SMS գրեմ։ Ասի ինչ SMS, բա մամային գրեմ, որ Արտուրի հետ եմ։ Նառային SMS արեց իր համարով, մոր համարի վրա, SMS արեց, որ մամ ջան, ես Արտուրի հետ եմ, չանհանգստանաք, կգամ, ես շատ լավ եմ։ SMS-ը արելա, հեռախոսով էլ զանգեց մորը, խոսաց, ասեց մամ, ասեց, ես շատ լավ եմ, Արտուրի հետ եմ։ Ասեց Աննա, ասեց Արտուրը երկրում է, Աննա չխափես ինձ։ Նառան հիմա բացատրում է, որ ես չեմ իմացել, որ Արտուրը երկրում է, ես իմացել եմ ուրիշն է փախցրել, Արտուրի անունն են տալիս։ Արտուրը երկրում է, Աննա չխափես, ասեց մամ ջան, Արտուրի հետ եմ։ Ասեց Աննա, շուտ տուն արի, ես ոստիկանություն եմ գնացել։ Աննան ասեց, մամ, ինչի ես տենց բան արել, ու Աննան հեռախոսն անջատեց ու սկսեց լացել։ Ասի ինչ ա եղել, Աննա ջան, ինչի ես լացում, ասեց սենց, մաման գնացել ա ոստիկանություն։ Ասի անջան, ասի, ոնց, ճիշտնա, ասի, այդպես էլ կանենք, ասի մամայիդ SMS-ես գրում, ասի մամայիդ թղթի վրա, արդեն թղթով գրում ես, որ մամ ջան, ես լավ եմ, Արտուրի հետ եմ, ես իմ կամքով եմ գնացել, մի հատ մամայիդ, մի հատ ոստիկանությանը։ Գրելա, ստորագրելա, ու մենք պատահական տաքսիով ուղարկել ենք այդ էս բանը, թղթերը հորս։ Տենց հաջորդ օրը զարթնել ենք, մանենք եկել Երևանում էլի, քայլել ենք ու անդադ խոսացել ենք, թե ճիշտ արեցինք, թե սխալ արեցինք, ու ամեն բանին մենք գտնում ենք, որ ճիշտ ենք արել, որովհետև մենք 3 տարի իրար սիրել ենք, հլա ավել 3 տարուց։ Ու տենց այդ օրը երեկոյան որոշեցինք, որ էլ չգնանք հորաքրոջս տուն, որովհետև հորքուրի տղայա, հորքուրի աղջիկն է, հորաքույրս է, պետք չի, որ գնանք, էլի, գնում գալիս են անընդհատ, չեն կարողանում խոսանք իրար հետ, որ հասկանանք, էլի, այս իրավիճակը, որոշեցինք գնանք հյուրանոց։ Գնացինք հյուրանոց, սուրճ խմեցինք, մնացինք այնտեղ մի 2-3 ժամ, որոշեցինք, որ պիտի գանք տուն արդեն։ Ինչի Աննան ասաց, արդ, եթե ամեն ինչ նորմալ է, դու ինձ ես սիրում, ես քեզ 100 հոգի եմ լինի, մեզ չի կարա բաժանի, գնում ենք տուն, ասի գնացինք։ Մենք նստել ենք պատահական տաքսի այդ հյուրանոցից, որին հյուրանոցի տեղը ես ասել եմ քննիչին, քննիչը գնաց է ճշտել է, հյուրանոցի աշխատողներն ասել են, մենք հիշում ենք տենց դեպ, շատ համակրելի զույգեր էին, ստեղ չէին էլ կարա ուրիշ ձև մտնեին, քաշելով աղջիկ մտցնեին հյուրանոց կամ մի բան, որովհետև այնպես մարդու հյուրանոցա, որ չէին կարա, ասել է եկել են մի 2-3 ժամ սուրճ են խմել իրանց այդ համարում, ու իրանք դուրս են եկել շատ հավեսով իրար փաթաթված գնացել են, քննիչին ասել է այդ ամեն ինչը։ Ու մենք եկել ենք Բյուրեղավան քաղաք, հայրս իր մեքենայով գնոջը տանում է բաժին, որ ցուցմունք տա, որ իր կամքով ա եղել, հանցագործություն չի եղել։ Տանում են բաժին, կինը ցուցմունք տալիս է, որ իր կամքով ա եղել, բայց այնտեղ կա տեղեր, որ կինս օրինակ ասում է, մենք գնացել ենք այսպես գյուղի մեջով ենք անցել ամայի ճանապարհ, որովհետև չգիտի ինքը շահաբ գյուղը, ու այդտեղ դաշտեր էլ կա, չէ՞, շահաբ գյուղի մոտ։ Կինս տենց ասում, քնիչն ասում է, դե գրի, որ բանա, Սևաբերդով եք անցել։ Ամայի ճանապարհ, ամայի ճանապարհ, գրի Սևաբերդ, առաջի ցուցմունքում։ Ասում որ դաշտերա եղել, գրի Սևաբերդ, դա տարբերություն չկա։ Մի խոսքով, այդպես գրվում է, ստորագրեցինք, տեսա որ էլ այնտեղ նես բաներ չկա, որ խոսքի վատ բան ասի գրի։ Պրոստը այս դաշտի տեղը այն դաշտն է ասել, ես գտնում եմ որ վատ բան չկա այդտեղ։ Գրեցի, ստորագրեցի, դուրս եկանք, որ պիտի գանք, անցնում ենք քնչականի պետի կաբինետի դեմով։ Մեկ էլ դուրը բացվեց մի անգամից, մի հատ հետարի գնացի, նստած էր մի հատ Մակինյան, դատախազության աշխատող, աթոռին նստած էր, ասես ճոճվում աթոռի վրա, ու բանով, շատ վատ ձևով, ինչ չի վիրավորել, պրոստը ոնց որ ինքը իրան ա վիրավորել, բա մեզ ինչի տեղ ես դրել, ու ասում ա ինչի տեղ ենք իրան դրել, որ բանը խափում ես, թե առևանգում չի եղել, բա ինձ ես ժպտացի, ասի, ինչի պիտի խափեմ, ասի, ինչ ճիշտն է, այնի քեզ ասել եմ, ասի, բա այդ օրը ում ես տեսել դու, քնչականի պետը, բա լավ, այս սուտը մի ասա, գործը փակված է, ճիշտն ասա, ում ես տեսել, ասի, ոնց, չեմ հասկանում, ինչ հարց եք տալի, որ մեր մեջ ամեն ինչ մաքուր ա եղել, նորմալ ա եղել, ես սուտ ասելու բան չունեմ, էլի, ասի, ինչ հարց եք տալի, բա այդ օրը որ բանից, տնից դուրս ես եկել, ում ես տեսել, ասի, տեսել եմ հարևանիս մարդուն, հելել եմ գյուղի մեջ, գյուղացիներիս եմ տեսել, ես գյուղի մեջից եմ տաքսին կանգնացել, պապուտի, պատահական տաքսի նստել ու գնացել, ասի տեսել եմ գյուղացիներիս, հազար մարդու եմ տեսել, բա ում ես զանգել, ասի զանգել եմ հորաքրոջս տղուն, զանգել եմ հորքուրիս, զանգել եմ իմ ընկերներին,
Այդ բա դեպքի վայրում ու՞մ ես տեսել։ Այսի դեպքի վայրում տեսել եմ իմ ընկեր Աղասին, Զավենին, ու ասում եմ, ուզում եմ էլի ասեմ, որ էլի մարդիկ են եղել, որ մեքենայով եկել են կամ անց, որ տաքսի կողքով անցնեն, տեսել են մեջն եմ, սիգնալ են տվել, բարևել են, ուզում եմ իրանց էլ ասեմ, էլի որ մաքուր եմ, խիչ ասեմ, ինչի պահեմ, ինչ որ բան։ Ասեցի, հենց ասեցի, Աղա Զավեն հերիք է։ Ասի, ի՞նչն է հերիք, բա հերիք է, դուրս արի։ Դուրս եմ եկել ու այդ օրը ժամը 2-ից մինչև գիշերվա մոտավորապես եմ ասում 3-4-ը գնացել է քնություն։ Քնությունը գնացել է կնոջս, կնոջս է քննել, որից հետո ես իմացել եմ ինչ քնություն է գնացել, դրանից հետո մինչև ժամը 10-ի կողմերը 22:00-ն մոտավորապես բան արել։ Ես եղել եմ միջանցքում ծնողներիս հետ։ Են կարգի սոված ենք եղել, որ պապային ասել եմ մի բան բեր, գոնե համաննային տամ, համ ես ուտեմ, պերերիվ չի եղել բացարձակ։ Մի անգամ Աննան մի հատ աղջիկ էլի աշխատակցի հետ գնացել է տուալետ ու վսյո, էտա եղել, որ ինքը դուրս է թողել, որ իսկ ես գիտեմ, որ 4 ժամը մեկ պիտի ընդմիջում տա, գոնե մի ժամը, որ մարդիկ հանգստանան։ Բայց ընդմիջում վաբշե չի տվել, իջել եմ, որ պապայից ուտելիքը վերցնեմ, հենց հերթապա մասում ինձ բռնել են։ Դու իրավունք չունես բաժնից դուրս գալու։ Ես էլ ծիծաղում եմ, ասում եմ, բանա հանցագործեք բռնե, ես ոնց իրավունք չունեմ դուրս գալու։ Քննիչ Գրիգորյան Լևոնը թույլ չի տալիս, որ ես դուրս գամ բաժնի տարածքից, բաժնի շենքից, ոստիկանության շենքից։ Ինձ տարել են 3-րդ հարկ, պահել են քննիչ Լևոն Գրիգորյանի ասածով, ինձ պահել են 3-րդ հարկի կարամ կաբինետը, ասեմ, որտեղ պահել են այդտեղ մի միլիցու հետ, դրանից հետո այդ միլիցուն փոխարինել է ուրիշ միլիցա, ես փակ տարածությունից վատանում եմ։ Ես ուզել եմ դուրը բացեմ, դուրս գամ, գոնե միջանցք, ինչ չեն թողել։ Ասել եմ զանգեք այդ ուշ ժամին, զանգեք ծնողից, թե իշնի մոտս, գոնե մի հատ ես որ մոտիկ մարդ են, մի քիչ էլի կբան կնեմ, էլի ճնշումս միանգամից ընկել է։ Այն կարգի վատ եմ եղել, որ այդ ոստիկանի սենյակում մի հատ թախտեր, դիվաներ, չգիտեմ, հին բաներ, պարկել եմ դրա վրա, այդ ձև վատ եմ եղել։ Ու տենց զգում էի, որ աշկերիս դեմը շաղվում է արդեն։ Ծնողիս, մամայիս կանչել են մոտս, անցել է մի որոշ ժամանակ, մաման գնացել է, անցել է մի որոշ ժամանակ, նորից եմ ասել զանգի կանչի, ես իմացել եմ, որ մտածել եմ, որ գալու է սենց օր, դրա համար ասել եմ զանգի ծնողիս, որ այդ համարը ֆիքսվի, որ ես ապացուց ունենամ, որ միջև այդ ժամը ինձ պահել են այդտեղ։ Հետո այդ միլիցանել էր գնում արդեն, ժամը արդեն չգիտեմ քանիշն է, շատ ուշ է։ Ինձ տեղափոխեցին լրիվ մի հատ ուրիշ, ինչքան գիտեմ քննիչ է շատ, ու էդ էլ ասեմ, այդ ոստիկաններն էր, այդ քննիչներ, որ նորից տեղափոխեցին իրա մոտ, շատ լավ մարդիկ էին, ամեն ձև հույս էին տալիս, ամեն ձև Արտուր ջան, վատ մի զգա, ջուր բերենք, ի՞նչ ա պետք, ուտելիք, բա ի՞նչ ա պետք, այս ձև, էլի։ Գնացել եմ այդ քնիչի սենյակ, էլի 3-րդ հարկում, ու ինձ տեղափոխելուց, որ օրինակ ինձ պիտի ես 3-րդ հարկից բարձանամ 4-րդ հարկ, ինձ հանում են դուրս, ստեղից գոռում ա Գրիգորյան, ասում ա տեղ ես, ասում ա հա, ասում ա դե բաց եմ թողում, գալիս ա, նայի, բերում ա աստիճանների տակ, որ 3-րդ հարկից ելնեմ 4-րդ հարկ, այդտեղ բան են անում, իրար ոնց որ նարկաման տանելուց, տեղափոխելուց ելնեմ։ Նենց հելել եմ վերև ու ասում եմ ես ի՞նչ ձև ա, էլի, ու սես բան եմ անում արդեն, լրջացել եմ լրի, որտև տենում եմ, գլխիս սարքում են։ Ասում եմ ես ի՞նչ ձև ա, ի՞նչ եմ արել, որ ես ձև ա, էլի, բա հետո կիմանաս, բա ամեն ինչ նորմալ է, պրոստո ես կարգ ու կանոնն ենք պահում, ասի լավ, ինձ ասում ա դու չես գնալու, եթե պասպորտը չբերես, քեզ փակում ենք։ Պապան գալիս ասում ա ոչ մի պասպորտ էլ չեմ տալու, ասում ա, որովհետև ոչ մի հանցանք չկա, ի պասպորտը խիտամ իմ երեխեքի, չէ փակում ենք։ Պապան ասես դե փակի ու պապան բորբոքվեց էտը, ասես դե փակի, ես հենց հիմա լրատվական միջոցներ եմ բերում, հենց հիմա նկարահանող խումբ եմ բերում, հենց այդ անունը տվեց, լավ լավ ասում ա, բան արեք, վեկալեք գնացեք, տարեք ասում ա, բայց ստե ստորագրի, որ երկրից չբացակայես։ Ստորագրում եմ, որ երկրից չբացակայեմ, ստորագրում եմ, որ երկրից չբացակայեմ, ու մեզ դուս են թողում։ Դուս են թողում, գալիս ենք տուն, անցնում ա մի քանի օր, մեր հետևից առավոտը մենք քնած ենք, մեր հետևից ոստիկաններ են գալի, ոստիկաններ են գալի, բայց եկել ենք բերման ենթարկենք։ Ասում եմ, ես բերման ենթարկելը ո՞րն ա, կանչել ես, ոչ չենք եկել, կամ զանգել ես, ոչ չենք եկել, որ բերման ես ենթարկում։ Ասում ա, դու կտեղ խոսալու ժամանակ պապատ ասեց, էլ չենք գալու բաժին։ Ասում եմ, պապան ինչ ուզում ա ասի։ Պապան տես բան, ես չեմ հիշում, որ ասել ա, բայց թեկուզ եվ ասել ա, դու բերման ենթարկել մի հատ զանգի, եթե չենք գա բերման ենթարկի։
մի խոսքով, ինձ ասեց գրի ցուցում, ասա հանգիստ վերցրեցի, որ գրեմ, բա պետք չի, որ դու գրես, տուր ես կոմպյուտերով տպագրեմ, կկարդամ, դու ստորագրի, ասի լավ, դու կկարդաս, դու կստորագրես, ասի լավ, կոմպյուտերով տպագրեց այն ինչ որ ասել եմ, ասա ուզեցի կարդամ, կոմպյուտերը վերցրեց իմ կոմ Ասի թուղթը տպի հանի նոր կարդամ, բա թղթի վրա լրիվ մանր, ասենց կարդա, կամպյուտրով ուզում եմ կարդամ, բա կամանց ես կարդում, թող ես կարդամ, ասի լավ կարդա, բա արտուճյան գործը պակվում, այսատես մի քանի օր առաջ պակեցի հիմա էլ, սուտի մուտի բաներ ենք անում գործը պակեմ, կցեմ կողքի, ասի լավ, ինքը կարդաց կամպյուտրում, կարդաց, ու կարդաց այն բաները, որը որ ես ասել եմ, տպագրես թղթի վրա հանեց, ուզում էի թղթի վրա կարդամ, բա արտուճյան ժամանակ չկա, ստորագրի դուս գան, գրեցի, որ ասվածա իմ կողմից, գրված քննիչի կողմից, ճիշտ է, որի համար ստորագրում եմ, բայց չեմ կարդացել մեջը ինչա գրած, հետո իմ փաստաբանը, որ Աննա Թամազյան, առաջի փաստաբանս, որ բռնել եմ, ինքը կարդում է, ասում է, հեսա դու ես ցուցմունք տվել, որ գնացել եմ ընկերներիս հետ, նախնական պայմանավորվածությամբ, իմ Մերսեդես ավտոմեքենայով, Ռուսաստանի համարներով, ասի, բեր տենա մեր թուղթը, բերում է, տենում եմ, որ ես թուղթնա, Տակը իմ գրած ստորագրածնա։ Ինքը մեզ չի ասել բառացիորեն, որ մենք կարող ենք դատապաշտպան վարձել։ Մենք տվել ենք ցուցմունքները տալուց հետո ասել է, բայց հիմա մենք տեսնում ենք, որ ոնց թղթերի տակ ենք մենք ստորագրել, որ մտամ ինքը մեզ ասել է։ Այնտեղ ասեցի, որ իմ կամքով եմ գնացել, պատմեցի իրականությունը, մենակ այդ ճանապարհի պահներ, որ չի ճանաչում, ճանապարհները չգիտեմ։ Այսինքն Ես անունը գրի, մեկա կապ չունի որտեղով, կարևորը տենց տեղերով եք գնացել, դե ես էլ ասեցի, հա, թող տենց լինի։ Երրորդ օրը, որ ինձ ու Արտուրին տարան, քննիչ եկավ շուտ ինձ, մի հատ արի իմ սենյակ, ու ընդեղ ասեց, ոչ մեկ առաջ չկա, մենակ ինքը, գնացի ընդեղ ու սենց կանգնեց սենց արեց, այդ խես ինձ խոփել, ասեցի, ես խեմ խոփել, Ինչի համար եմ խոփել ավելի ճիշտ։ Բա որ ասել ես դու քո կամքով ես գնացել, ասում ես ճիշտն եմ ասել, ինչ որ կա։ Բա դու ինձ ճիշտը չես ասել քո ամուսինը, Արտուրը ընդեղ ասելա որ բանը իրանք ընկերների հետ են քեզ տարել, բան արդեն բանը, ասի բայց ո՞նց կարան իրանք ընկերների հետ տանեն, որ ես իմ կամքով եմ նստել մեքենան։ Բա աղաս զավ են, տենց անունները ծանոթ են քեզ։ Ես ընդեղ պատմեցի ոնց ա եղել իրականում, որ ես հենվել եմ այդ տղայի ձեռքին նստել եմ, ասեց դու ուրեմն գրի, որ այդ տղան ա բռնել քո ձեռքից ու նստացրել։ Ասեցի, բայց ինչի համար, ասում Արտուրը տենց ա գրել, Արտուրն էլ ա ընդեղ ասեց, որ այդ տղան ա նստացրել, իր կամքով ա նստացրել ու ոնց որ դու էլ ես գնացել, բան ոչմ տեն։ Ու հիշում եմ, որ այդ տղաները մեր հետ նստել են, ճանապարհին իջել են, բայց իրանք կապ չունեն, այնավոր եկել են, բա Արտուրը ընդեղ ասել ա, որ իրանք ընկերների հետ են քեզ տարել, դու էլ սենց պիտի գրես։ Այդտենց բան սկզբից սենց մի քիչ վախցրեց, բան, բա եթե դու հենց հիմա իմ ասածները չգրես, այն Արտուրին ընդեղ արդեն կալանքի ենք վերցնում, դու մեր ասածները պիտի գրես, որ երկուսից խոսքը մեկ լինի, որ ձեզ բաց թողենք, թե չէ Արտուրը, Արտուրին կմեղադրենք, ցուցմունքներ տալու մեջ կփակենք, դե ես էլ առաջին կոմ եմ ընդեղ, չգիտեի ինչ անեի, այդ բանը սկզբից գրեցի, իր ասածներն էի գրում, հետո ընդեղ ուրիշ բաներ էլ էր ասում, մայրիկս ինչ որ դիմումի մեջ գրել, որ ես ուրիշի հետ եմ խոսացել, բան, բա եթե սենց բաներ էլ չգրես, մայրիկիդ էլ են կալանքի վերցնելու, մայրիկը էլ ուրեմն սուտ բաներ ասում, վերջը տենց մի հատ 14 ժամ ինձնից քննություն վերցրին։ Ընդեղ անընդհատ ոստիկաններ էին մտնում, անընդհատ, երևի 5 րոպե մեկ ոստիկաններ էին մտնում, խնդում էին, բա ես ինչ գործա, որ սենց շատ այս բանը պահում ես, ես գործա, ես երեխունք ես սենց շատ պահում, անընդհատ ծխում էր այդ Լևոն Գրիգորյանը, ես չէի կարողանում, արդեն ուղղակի սանջատվել էր, մի պահ մայրիկս մտավ սենց դուռը բացել, այդ ծխի մեջից մայրիկիս դեմքը մենակ տեսա, հետո են էլ մայրիկս ասում է, որ դուռը բացեցի, տենամ այդ ինչ ծուխա, ասում է տումանը տվես դեմքից, ասում է դու ոնց էիր այդպես նստած, վերջը Լևոն Գրիգորյանը անընդհատ ինձ ասում էր ես գրի, ես գրի, սենց գրի, որ բան Արտուրի խոսքը, Արտուրն էլ ասենց բան ասել, դու էլ գրի, ու տենց մի 5-6 էջանոց ցուցմունք ինձանից վերցրեց, Չեմ էլ հիշում ոնց եմ գրել, մենակ հիշում եմ, որ ժամին էի անընդհատ նայում, անընդհատ, անընդհատ ու միջև ժամը քիչ էր 3-ը։
Դենց հետո մի քանի օր հետո ինձի տարան դատաբժշկական փորձակնության։ Լևոն Գրիգորյանը եկավ, բանը ժպիտով, բանով էր խեղճանեկեք։ Այնա որ նայ բժշկու գնակ։ Ինքը մտավ բժշկի մոտ։ Մտավ մի 10 րոպե, 15 րոպե հետո դուրս եկավ։ Բա մտեք։ Մտա այդ բժիշկը, մի հատ այսպես ձեռքիցս բռնեց, սենց արեց, ու այս մասից ես երակ ունեմ, հաստ երակ է, էտի հազարից մեկ դուրս է գալիս, էլ ես ինք ոչ խփած կա, ոչ մի բան, բժիշկը սենց արեց, ես ինչ կապ դու կա, այսպես ես այդ օրվա հետ կապ չունի, մի քանի օր առաջ դեռ կարես երակը, բա լավ, էլ խոսք չասեց, լավ դուրս արի, հետո եմ իմանում, որ ընդեղ գրած է, որ բանը այս մասից բուտ գործիքով հարվածած է։ Ու այս մասից, ոչ թե այս մասից, բաբշե իրականությանը չէր համապատասխանում։ Հաջորդ օրը գնացինք բաժին, որ ասացի, որ ես չեմ հասկացել ինչ եմ գրում, ուզում եմ երրորդ ցուցմունքը տամ, որ այդ ամեն ինչը սուտ է, առաջինն է ճիշտ համապատասխանում իրականությանը, քննիչը ասեց, բանը, դու դիմում գրի, մենք կորոշենք, բանը, դու ցուցմունք կտաս, թե չէ։ Հետո մի բանը լա եղել, մայրիկս է պատմում, երկու մայրերս գնացել են քննիչի մոտ, արդեն մի քանի օր հետո, որ մայրս ասել է, Լևոն Գրիգորյան, ինչ ես անում, էլի, երեխեքս երջանիկ են, գործը փակի, Լևոն Գրիգորյանը ասես թղթերը դեմում, ասեց, նառ այսքան գործերս ջուրն ես գցում։ Ինձ, որ մենք բռնել ենք առաջի փաստաբանը, մենք չենք իմացա, որ քննիչի հետ մոտիկա։ Հետո եմ ես տեսել, որ փաստաբանը մտնում է սենյակ, քնիչի հետ պաչ պրոշտ, դա տեսել եմ այն բանից հետո, որ ինձ ասեց աղասին ու զավենին կանչի, այնքանով թողամ վկայություն տամ, որ բանա, ընկերական մտնոլորտ է եղել, ոչ մի հանցագործություն չի եղել, ոնց կա ես էլ ասեցի, արի դու, եթե հանցագործություն լինի, ես ոնց կկանչեմ իրանց։ Աղասին է զավենին էլ, ասի եկեք բան արեք, գնում են էլի, ասեց արդ կարանք փաստաբանին վստահենք, ասի բայարկ է իմ փաստաբանն է, փաստաբան Աննա Թամազյանը ընկերներիս ասում է գրեք նենց, ոնց քննիչն ասում, այս տղաներն էլ ասում են ոնց կլնի տենց, դու ասա մենք գրենք, դու ասա ոչ թե քննիչը, ասում է լավ գրեք, քննիչի հետ խորհրդակցելով, ասում է գրեք, որ Աննայի ձեռքից աղասին ասում ասա, որ դու նստել ես Աննայի ձախ կողմում, թե աջ կողմում, զավենը աջ կամ ձախ կողմում, ասում այդի ասա, բանը տղաներին ասում, ասում ասեք, որ մտամ ինքան ընկերական մտնոլորտ է եղել, որ կապ չունի, տղաներից մեկը ստեղ անստե, մեկն էլ մի կողնա նստե, ասում այդենց գրեք, որ իանում թե շատ ընտանեկան մտնոլորտ է եղել այդտեղ, այդ զավենը գրում, հա, գործը փակում եմ, դուք տենց գրեք, գործը փակում եմ, մեզ պետք է պրոստը վկաներ, որ գործը փակվի, որ հանցագործություն չի եղել, զավենին էլ ասմա դու մի գրի, որ Աննան գրել է, որ թևից քաշել ես, ասմա մի գրի, որ թևից բռնել ես, օգնել նստի մեքենան, գրի, որ թևից ես քաշեցի, որ նստի մեքենան, թե ինչ տես բաներ ա զավենին էլ ասում գրի, իրանք էլ ես ասել եմ վստահ եք փաստաբանից, բռնում տենց են գրում, գրում են երկրորդ ցուցմունքն էլ, նույն օրը թե հենց հաջորդ օրը, ասմա էդ էլ գրի, երկրորդ ցուցմունքն էլ գրի, այդ ժամանակ էլ տղաներին ասում են, չենք ուզում գրենք, այն առաջի ցուցմունքը, որ գրել ենք, ճիշտ է, նորից ստորագրում են, այդ ժամանակ, հենց այդ ժամանակ առաջի ցուցմունքը գրելուց հետո տղաներ, երկրորդ այդ, որ ասում գրի սենց, որ առաջի ցուցմունքը ճիշտ է, որի համար ստորագրում եմ, այդ ենս տղաները գրում են, հաջորդ օրը մեղադրանքը առաջացրեցին տղաներին, տղաները այդտեղ լրիվ զոհ են, ու իմ մի անփութության պատճառով, որ ես չեմ հասկացել ինչ եմ գրում ու ինչ եմ սարքում տղաների գլխին, այսպես կարելի ասած, հիմա տղաները դատարանում են ու իրենց, ոնց ասեմ, իրենց ապագան կախված է թե իմ խոսքից, թե դատավճռից։ Բարեկամներ, մեր հաջորդ հաղորդումը կլինի դատարանի դահլիճից։ Բարեկամներ, մեր հաղորդումները դուք կարող եք դիտել ինտերնետային կայքում, որի հասցեն ձեր էկրաններին է։